Ողջույն, սիրելի ուղդիրներ, կրկին եթերում հայ ինքնության խոսքն է։ Այսօր խոսելու ենք կրթության մասին։ Վաղուց ի վեր մենք ցավոք սրտի չենք կարող ասել, որ Հայաստանի Հանրապետությունում կա ազգային կրթություն, որը ունի ազգային գաղափարախոսություն եւ մեր կրթվող նոր սերնդին պատրաստում է հետագա առաջիկա մեզ սպասվող մարտահրավերները հավուր պատշաճի դիմավորելու և նրանց հաղթահարելու համար։ Այսօր կրթության խնդրի մասին խոսելու ենք տիկին Արմինե Վաղրամյանի հետ։ Տիկին Արմինե Վաղրամյանը ծնվել է Տավուշի մարզի Նոյեմբերյան քաղաքում 1966 թվականին, ունի իրավաբան մանկավարժի մասնագիտություն։ Տիկին Արմինեն հանդիսանում է Հայաստանի Հանրապետության Մտավորականների Միության անդամ, գրող, թարգմանիչ, հրապարակախոսը։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար և կցանկանայինք լսել ձեր կարծիքը այսօր Հայաստանի Հանրապետությունում տիրող կրթության իրավիճակի մասին։ Ինչպես կգնահատեք, այսօր կրթության մեջ տեղի են ունենում չափորոշիչներ, չակերտավոր բարեփոխումների ծրագիր է իրականանում։ Խնդրում եմ անդրադարձը ձեր։ Ես իմ շնորհակալություն եմ ուզում հայտնել հրավերքի համար, բնականաբար հաստատ համոզված լինելով, որ ցանկացած հասարակության հիմքը կազմում է կրթությունը։ Կրթությունը, մշակույթը մի բնագավառ է, որը ոչ նյութական բարիք է ստեղծում։ Այո։ Ոչ նյութական բարիք ստեղծող հասարակությունը, այդ բարիքի այդ պտուղները շատ-շատ հետո է քաղում։ Այսինքն շոշափելիք մենք չենք տեսնում այդ պտուղները, բայց ըստ էության դրանք շատ կարևորագույն կառուցողական պտուղներ են հասարակության եւ պետության համար, եւ ի վերջո ամեն ինչ յուրաքանչյուր մասնագետի կրթում է, ստեղծում է կրթությունը իր բոլոր օղակներով, իր բոլոր բաղկացուցիչներով։ Ինչ պետք է ասեմ կրթության մասին։ Այնինչ որ ես ասելու եմ, ես կարծում եմ, որ սա զուտ իմ անձնական դիտարկումների, մոտեցումների արդյունքում եզրահանգումներ են, որոնք կարող են նաև քննարկման թեմա դառնալ եւ կարող են անհամաձայնության ինչ որ կարծիքներ լինել։ Կուզենայի, որ աշխուժ նաև քննարկումների տեղի տար, որովհետեւ ի վերջո մանկավարժը պետք է լինի քաղաքականապես ակտիվ։ Ես այդ կարծիքին եմ, իսկ այս պայմաններում Հայաստանում պարզապես մնալ մանկավարժ դաս պարապող բարոյապես ճիշտ չեմ համարում։ Այո։ Ինչ կարծիք եմ կրթության մասին։ Այնպես ինչպես ողջ հասարակությունը, այնպես ինչպես մեր պետության բոլոր ճյուղերը, այսպես վերցնեմ, կրթությունը զրոյական մակարդակի վրա է, ցավով պետք է նշեմ իմ կարծիքով։ Վերջերս հնչեց վարչապետի բնորոշում կառավարման նիստի ժամանակ, կրթության մասին ես ուզում եմ ուղղակի կարդալ, մի նախադասություն է, ուրեմն նա այսպես ներկայացնում է. Ուզում եմ նաև հասկանալ, թե սա ինչ է նշանակում, որովհետև երկար տարիների մանկավարժական փորձ ունեցող մասնագետ, որպես այդպեսին, ես չեմ հասկանում, թե սա ինչ բնորոշում է։ Վարչապետը ասում է, որ կրթությունը պետք է ունենա բովանդակություն, այն պետք է ունենա նաև ֆիզիկական առանձնահատկություն և ֆինանսատնտեսական առանձնահատկություն։ Որն է այս երեք բաղկացուցիչների իմաստը կամ կրթության մեջ, սա ինչ է նշանակում, ես այդպես էլ չեմ հասկանում։ Այդ ելույթի ժամանակ նա նշում է նաև, որ գործելու են վերապատրաստման և ատեստավորման քաղաքականություն է գործելու, որը մենք այսօր վառ տեստում ենք։ Ես ուզում եմ ներկայացնել իմ մոտեցումը վերապատրաստումներին։ Անշուշտ մանկավարժը այն մասնագիտությունն է, որ անդադար պետք է ունենա զարգացում, վերապատրաստում, իր կարողությունների կրթում, հավելում, գիտելիքների թարմացում եւ այլն։ Սա անդադար գործընթաց է, եւ ցանկացած մանկավարժ, եթե ինքը ցանկանում է ունենալ արդյունք, պետք է ինքնակրթությամբ, զարգացմամբ, վերապատրաստումների միջոցով նաեւ հասնի այդ նպատակին։ Մենք ունենք այնպիսի մի իրավիճակ, որ մենք չենք տարանջատում մանկավարժի վերապատրաստումը որպես կրթական բովանդակություն, եւ չենք տարանջատում մանկավարժ հասկացությունը որպես սոցիալական օբյեկտ։
Այսինքն ես խիստ դեմ եմ, որ մանկավարժի սոցիալական վիճակը բարելավվի վերապատրաստումների ճանապարհով։ Սա սխալ ճանապարհ է։ Վերապատրաստումները մանկավարժին անհրաժեշտ են եւ դրանք պետք է լինեն որքան հնարավոր է հաճախակի ցանկացած մանկավարժի համար։ Բայց ակնկալել, որ վերապատրաստումների ճանապարհով պետք է բարձրանա մանկավարժի աշխատավարձը, այն էլ 30-50%, սա պարզապես ծիծաղելի գործընթաց է, սա ուղղակի իմիտացիա է, ինչ որ գործընթաց անելու։ Ասեմ ինչու։ 100,000 լավագույն դեպքում 100,000 ստացող մանկավարժը բոլոր վերապատրաստումները ենթադրենք կատարելապես անցել է, ուրեմն նա ակնկալի միայն 30-50% աշխատավարձի ավելացում։ Այսինքն 100,000-ի 50%-ը ո՞րն է հարգելիս։ 150,000։ Այսինքն ես ուզում եմ հարցնել 150,000-ի համար արդյոք բարոյական է մանկավարժին տարիների փորձ ունեցող, բարձրագույն կրթություն ունեցող, նաև իր մանկավարժական մասնագիտական հմտությունները զարգացրած, իր առանձնահատուկ վերաբերմունքը ունեցող մանկավարժին ստրեսին ենթարկել եւ այդ վերապատրաստման ճանապարհով անցկացնել, որ նա իբրև թե ստանա այդ կոպեկները։ Այդ երկու հասկացությունները պետք է տարանջատել։ Մանկավարժը որպես սոցիալական օբյեկտ պետք է ունենա հնարավորություն մասսայաբար աշխատավարձի բարձրացման։ Եկեք անկեղծ լինենք եւ ասենք, որ ոստիկանն է վերապատրաստում անցնելուց հետո աշխատավարձի բարձրացումը կնկալում։ Չէ, այս պարագայում բարձր աշխատավարձով պարեկներ են ընտրվում, ովքեր որ պետք է պարտադիր է բարձրագույն կրթության բացակայությունը եւ 4-ամյա կրթությամբ կարող են արդեն աշխատել պարեկ։ Այսինքն այդ ստանդարտների մեջ։ Այո, այդ ստանդարտների մեջ։ Ահա, ցավալի, ինչ կարող եմ ասել, եթե այդքան ցավալի չլիներ, կլիներ շատ ծիծաղելի։ Սա ողբերգություն է։ Չի կարելի խառնել այս երկու հասկացությունը, իսկ կրթության նախարարությունը, չգիտեմ, վարչապետի կրթության նկատմամբ ունեցած վերաբերմունքը, ինչ որ զարգացման ծրագիրը մինչև 2030 թիվը գրված, ինչ որ զարգացման ծրագիր, որ պարզապես դրույթների շարան է, սրանք ուղղակի գիտելիքի, կրթության ընդհանուր կրթական մակարդակի, միջազգային կրթական ստանդարտներին համապատասխանելու ոչ մի դրույթ չկա։ Ինչ է կրթությունը։ Ի վերջո մենք պետք է պատասխանենք հետևյալ հարցերին. ի՞նչ է կրթությունը։ Ո՞ւմ ենք կրթում։ Ինչի համար ենք կրթում եւ ինչպես ենք կրթում։ Այո։ 4 հարց, որ մենք պետք է դնենք կրթության ոլորտում, եւ մնացած բոլոր այն գործընթացները պետք է համապատասխանեն այս 4 հարցին։ Այո։ Չափորոշիչների մեջ կան կարողունակությունների զարգացում, այսինքն մի 8 կարողունակություն, որոնք պետք է մեր ապագա աշակերտը ունենա։ Սրանք պարզապես բարերի շարան են, որոնք տարիներ շարունակ փորձել ենք անել, իսկ հիմա շատ ավելի վատ մակարդակով են փորձում անել եւ արդյունք չկա։ Այսինքն, այս պարագայում ես ասում եմ մեկ միջոց, ամենահստակ միջոցներից մեկը, օրինակ այս պարագայում գործող աշխատավարձին վերաբերող շատ արագ լուծվող խնդիր։ Իջեցրեք մանկավարժի դրուքաչափը 22 ժամից 18 ժամ։ Սա բավականին աշխատավարձի բարձրացում կտա այս պահին, եթե մենք չունենք այլ հնարավորություն։ Իսկ տետրերի ստուգման, դասխեկության, մեթոդ միավորման համար այդ հատկացվող գումարները, որքանով տեղյակ եմ, այս պահի դրությամբ զրոյացված են։ Այո, այո։ Սա եւս աշխատավարձի կարելի է դիտարկել իջեցում, ոչ թե բարձրացում։ Իհարկե, միանշանակ։ Եվ ես պետք է ասեմ նաև, ես այստեղ ոչ միայն քննադատողի, ասենք, կարգավիճակում եմ կամ բացերը վերհանողի, որը իսկապես անհրաժեշտ է նաև հասարակության զարգացման համար, ես կուզենայի նաև իմ տեսակետները, իմ մոդելները, իմ լուծումները առաջարկել։ Ես կարծում եմ, որ կարելի է կիրառել այսպիսի մի մոդել, որի դեպքում ցանկացած մանկավարժ, ցանկացած ներքին եւ ստորին ուղակի աշխատակիցներ կրթության ոլորտում, հանրակրթության վարչությունում եւ այլն, ԿԳՄՍ-ում կկարողանան ստանալ նախարարի, փոխնախարարի աշխատավարձի
որոշակի տոկոսի չափ, այսինքն համամասնությունը կպահվի։ Իրավաբանորեն հստակ պետք է այս հարցը լուծվի, որ եթե նախարարը ստանում է այսքան գումար, ասենք X գումար, այդ X գումարի այսքան տոկոսը պետք է ստանամ ուսուցիչը։ Չէ, որ ուսուցիչն է կրթում նախարարին։ Այո։ Եվ եթե լավագույն տարբերակով կբարձրանա նախարարի աշխատավարձը, նույն համամասնությամբ կբարձրանա նաև մանկավարժի աշխատավարձը։ Նույնը վերաբերվում է պարգևատրումներին։ Նույնը վերաբերվում է բոլոր այս պահին կներեք, դպրոցներում գործում է ուսուցիչների պարգևատրման 4-րդ խաղակ։ Կոնկրետ այս պահին մարզերում կա ցուցակներ, որտեղ որոշակի պարգևատրումներ են նախատեսված սեպտեմբերյան, ոնց որ գիտելիքի օրվան վերաբերվող, կոնկրետ մեր մարզում ես տեղակ եմ, որ կան, բայց դա էլ ասեմ, մենք ինչպես բոլոր ժամանակներում, սա նույնպես իմիտացիա է, այստեղ չկա ոչ թափանցիկություն, ոչ հավասարություն, ոչ արդարություն, ոչ ազնվություն, տնորեն է ինքը որոշում է, թե ով կարող է ստանալ այդ պարգևատրումը, 87 ձայնը ով է հավաքել, եւ գիտեք սարսափելին ու դժբախտությունը որն է, ես գիտեմ դպրոց, որտեղ ունենք պատմության ուսուցիչ, որը երբևէ սթափ դասարան չի մտնում, եւ այդ պատմության ուսուցիչը այսօր հավաքել է լավագույն հայոց լեզվի եւ գրականության ուսուցիչ ավելի շատ ձայն։ Ինձ խնամի ծանոթ բարեկամս։ Իհարկե։ Այսինքն ես ավելի շատ բացեմ փակակցերը, այդ պարգևատրումների քանակը հաճախ նաև հասցեատիրոջ չի հասնում։ Ավելին չեմ ուզում ասել, որովհետև այդպես եղել է, այդպես կա, եւ ասել, որ մենք պայքարում ենք կաշառակերության դեմ եւ այլը, դրանք բոլորը միֆեր են։ Պետք է սկսել ներքևից, պետք է սկսել մեզնից, պետք է սկսել մեր գիտակցական մակարդակից, քանի դեռ մենք գործում ենք երրակի ստանդարտներով, բացատրեմ ինչպես, մի բան մտածում ենք, մի բան ասում ենք, մի բան անում ենք, եւ այդ երրակի ստանդարտներում ապրելով մենք չենք կարող պահել ազնվություն եւ այդ օբյեկտիվ կրթական մակարդակը բարձրացնել։ Սա չի կարող լինել։ Կոնկրետ այսօր ես ունեմ տվյալներ, որ այս վերապատրաստումներից, իհարկե կան դպրոցներ, ես ողջունում եմ այդ դպրոցներում, կոնկրետ 122 դպրոցում ունեմ երկու մասնագետ, իմ լավագույն ընկերներ, գործընկերներ, որոնք հավաքել են 70%, 80% վերապատրաստման արդյունքում, ողջունում եմ, շնորհավորում եմ, միանում եմ բոլոր շնորհավորանքներին, բայց ընդհանուր առմամբ ունեմ նաև պատմության մասնագետ, որը գրում է, որ Տիկին Վաղրամյան, այսքան մարդուց 60-ից նաև ընդամենը 11-ն է անցել, ընդ որում թեստերի մակարդակը չի բավարարում, չի համապատասխանում, հարց, իսկ ով է կազմում այդ թեստերը։ Իրոք, ովքեր են կազմում դա։ Իսկ այդ թեստերը կազմողները արդյոք դպրոցի նստարանին մոտ կանգնած մարդիկ են։ Արդյոք գիտեն դպրոցի հանրակրթության իրականությունը։ Եվ արդյոք սա վերապատրաստում է թե անցանկալի կադրերից ազատվելու ինչ-որ գործընթաց։ Եվ ցավալիորեն ես ուզում եմ արձանագրել, որ ավելի շատ նման է երկրորդ վարկածին, քան առաջին։ Առաջին վարկածին։ Մինչդեռ ակտիվ քաղաքական դիրքորոշում ունեցող մանկավարժի ժամանակն է այսօր։ Ոչ թե այն մանկավարժի, որը պատրաստ է կուրորեն, համրորեն ենթարկվելու ու կատարելու բոլոր քմահաճույքները ու պահանջները, մանկավարժը պետք է կարողանա վերլուծել, վերծանել, մշտադիտարկել եւ իր անձնական օրինակով ու փորձով դաստիարակել նաեւ երեխային։ ԱՄՆ նախագահներից, նախկին նախագահներից մեկը ասում էր, որ մանկավարժի հնարավորություններ չունեն անգամ վարչապետերը։ Այո։ Այո։ Եվ ինչպես ես Իսրայելի վարչապետի խոսքերով պետք է ասեմ, երկու մասնագիտություն, իսկ ես մեր հայկական իրականության մեջ կասեմ նաև երեք մասնագիտություն պետք է վճարվեն ամենաբարձրը, դրանք են բժիշկը, մանկավարժը եւ զինվորականը։ Այո։ Եվ եթե մենք չունենանք, ես հավատացնում եմ ձեզ, եթե մենք չունենանք իսկապես արժանավայել բարձրատրություն մանկավարժի աշխատանքի, մենք չենք կարող ունենալ կրթության բովանդակություն, ճիշտ կրթություն։ Ես հավատացնում եմ, որ սոված մանկավարժը չի կարող լավագույն կրթություն ապահովել, բացառվում է։
Բայց որ մեր մանկավարժները հերոսներ են, սա նույնպես պետք է նշեմ, որովհետև չի կարող չլինել հերոս այն մանկավարժը, որը տվել է 44 օրյա պատերազմի հերոսների մի ամբողջ աստղաբույլ. Հայրենասիրությամբ, բայց ծիրակությամբ։ Այո, սա մեր մանկավարժի, հայ մանկավարժի նաև գնահատականն է, ոգեղեն գնահատականը։ Սա ցավով եմ ասում, բայց հավերժության ճամփան բռնած մեր երիտասարդները ապացուցել են, որ իրենք ճիշտ կրթություն են ստացել։ Բայց դավաճանվել են վերինողակի։ Այո, եւ ինչպես միշտ դռները բացվել են ներսից, ցավով։ Ինչ անելիքներ ունենք, որպիսի կրթությունը իրականում համապատասխանի մեր պատկերացումների կրթությանը, ինչ պիտի արվի, որ ունենանք ազգային կրթություն, ինչ ասել է ազգային կրթություն և ինչ պիտի արվի, որ ունենանք ազգային կրթություն։ Սա մեր թեմայի տրամաբանական շարունակությունն է, ուրեմն մինչև այսօր մենք չունենք, սա մի խնդիր է, որի մասին ես իսկապես պետք է խոսեմ, մենք չունենք կրթության զարգացման ծրագիր։ Մենք չունենք պլան մինիմում, ասենք առաջիկա հանգամյակին վերաբերվող։ Մենք չունենք պլան մաքսիմում, որը կվերաբերվի առաջիկա տասնամյակին։ Մենք չունենք ռազմավարություն, մենք չունենք կրթական մարտավարություն, դրանք բաներ են, որոնք ուղղակի պետք է դնել, ուսումնասիրել, որին համապատասխան գործունեություն ծավալել։ Ոնց կարող է կրթությունը լինել ուղղակի լինելու համար։ Ոչ մի բան մանավանդ Հայաստանի այս պայմաններում չի կարող լինել ինքնանպատակ։ Այսօր ես չեմ տեսնում, որ կրթություն ինչ-որ բանի ծառայում է։ Ծառայում է դեգրադացման, ծառայում է երեխաներին իրենց իրավունքները սերտելու համար։ Դա էլ է անհրաժեշտ, երեխան պետք է իմանա իր իրավունքները, բայց հայ երեխան, ես նորից պետք է նշեմ, եւ բազմաթիվ անգամ իմ կոլեգաների նաեւ քննադատական խոսքին եմ արժանացել, որ անդադար նշում եմ հայ երեխան, հայ մանկավարժը, ես նորից պետք է նշեմ, հայ լինելը առանձնահատկություն է, հայ լինելը պարտավորություն է, պատասխանատվություն է, հայ լինելը այս տարածաշրջանում որոշակի մոտեցում ու դիրքորոշում ունենալ է պարտավորեցնում, որովհետեւ դու տեսեք, եթե մենք չիմանանք մեր արմատները, եթե մենք չիմանանք մենք որտեղից ենք գալի, մեր հայկական մշակույթը, մեր ավանդապատումները, մեր հայկական խոհանոցը, մեր հայկական բանակը, մեր տարեգրությունը, եթե մենք չիմանանք մեր ինքնությունը, կարող ենք արդյոք միջազգային այս զարգացումներում, քաղաքակրթության այս աստղաբաշխական արագություն ունեցող զարգացումներում ունենալ մեր խոսքը կամ տեղը։ Քանի դեռ մենք չենք գիտակցել մեր հայկականության գաղափարը, քանի դեռ մենք չենք գտել մեր արմատները, քանի դեռ մենք չենք վերադարձել ու չենք բացահայտել մեր մեջ իսկական հայ լինելը ինչ է, եւ մենք չենք կարողացել մեր հետքը ապահովել, քանի դեռ չենք գիտակցում որն է հայկական կրթությունը, երբևէ չենք կարող մրցակցել միջազգային կրթական համակարգերի հետ։ Ինչ պետք է ներկայանանք, ով ենք մենք։ Մինչդեռ մենք չունենք ձևավորված հայկական կրթական համակարգ։ Որն է հայկական կրթական համակարգը։ Որն է, ինչ առանձնահատկություն ունի հայկական կրթական համակարգը, որով տարբերվում է, ասենք, սինգապուրյան կրթական համակարգից։ Արդյոք գոյություն ունի, դուք գիտեք, գոյություն ունի այդպիսի խումբ մանկավարժների կամ մասնագետների, կրթության մասնագետների, ովքեր որ փորձում են այս հարցերը վերհանել եւ գտնել պատասխանները։ Կան, իհարկե կան, մենք ունենք լավ մեթոդիստներ, մենք ունենք լավ աշխատանքներ, աշխատող մանկավարժներ, ստեղծագործող մանկավարժներ, բայց հասկանում եք, անհատների խնդիր չի սա, սա պետական մոտեցման խնդիր է։ Կրթական հայեցակարգ պետք է։ Այո, հայեցակարգ, կրթական հայեցակարգ, որի առանցքը, սրնին, որի հիմքը պետք է լինի հայկական ինքնությունը։ Ես ասեմ ավելին, ես ռուսերենի մասնագետ եմ։ Ես դասավանդում եմ ռուսաս լեզու և գրականություն, բայց ռուսաս լեզու և գրականություն դասավանդել հայ երեխային
նշանակում է իմանալ հայերեն քերականություն, հայերեն գրականություն, հայերեն պատմություն, հայերեն դիվանագիտություն, հայերեն դավանանք, հայերեն կրոն, հայկական ի վերջո երեխային հասկացնելու համար, թե այդ ռուսականը ինչով է տարբերվում եւ նման, դու պետք է լինա իմանաս հայկականը, իսկ առավել եւս հայ երեխան առաջին հերթին հենց օրորոցից պետք է գիտակցի իր հայկականության այդ միս արյունը, առանց դրա չի լինի, առանց դրա չի լինի, մինչև չգիտակցենք մեր ինքնությունը, մեր ով լինելը, մենք ինչ ենք ուզում եւ ուր ենք գնում, չենք կարող ոչ կրթական զարգացում ապահովել, եւ այս վերապատրաստումները կմնան պարզապես ինքնանպատակ վերապատրաստումներ, ասեմ ավելին, սրանք ինչ որ գիտելիքներ որ տալիս են, հետո ես գիտեմ հաստատապես, որ այդ մանկավարժները պարզապես գումարի ակնկալիք ունենալով են գնում այդ վերապատրաստումներին, դրանք նոր այդ գիտելիքներ, կոչվածները, այդ իմիտացիան, այդ ինչ որ բաները դպրոցում որևէ ցե մեկը չի կիրառում, դրանք իջիք են, ցնդում են, չկան, որովհետև պարզապես ինձ պետք էր գումարի առումով գնալ վերապատրաստվել, ես ասում եմ իրականությունը, ես չեմ ասում այն ինչը, որ ցանկալին է, ես ասում եմ իրականության մասին, այնպես որ սրանք խնդիրներ են, սրանք խնդիրներ են, որոնք պետական մոտեցումներ են պահանջում։ Մեր այժմյան գործող կրթության մի քանի բացերը, որոնք առաջնային են եւ որոնք ցանկանայիք հնարավորինս արագ շտկել լիներ, որոնք են այդ բացերը ձեզ։ Բացերը շատ են, բայց ես կթվեմ մի քանիսը, որոնք առաջին հայացքից կարծես թե շատ պարզ ինչ որ հարցերի են վերաբերվում, բայց դրանք անկեղծորեն եթե խորանանք, ես կասեմ, որ նույնիսկ անվտանգային որակի եւ անվտանգային մակարդակի հարցերի կարող են վերածվել։ Տեսեք, վերածրեցին թղթային մատյանները, վերածվեցին ատեստատները, վկայականները, դրանք բոլորը թվայնացվեցին, ոչինչ չունեմ ասելու, զարգանում ենք, ի վերջո զարգացում ենք ապրում, իսկ զարգացման տենդենսը, ուզենք թե չուզենք, մենք այդ իրականության մեջ պետք է, այո, առնչվելու ենք, բայց տեսեք, այստեղ նաև նորից եմ ասում, ֆանտաստիկայի ժանրի չլինի, ուսումնասիրել եմ, շատ հետաքրքրվել եմ, հաստատ համոզված եմ, որ որոշակի գիտնականների տեսություն գոյություն ունի, որոնք առաջ են քաշում վարկածներ, որ մեզնից առաջ երկրագնդում ապրել են քաղաքակրթություններ, որոնք իսկապես շատ զարգացած են եղել, ավելին, քան մենք ենք, այս կամ այն պատճառով դրանք վերացել են, թե դրանք կլիմայական, բնական պայմաններում, թե պատերազմների արդյունքում, բայց մեզ հասել են նրանց գրությունները։ Եկեք ավելի կոնկրետացնենք, ինչով է կարողացել հայ ազգը ապրել եւ գոյատևել մինչեւ 21-րդ դար։ Գիրգրականությամբ։ Մեզ հետ ունեցել են երկրներ, պատմություններ, ազգեր, որոնք այսօր չկան, Բաբելոն, Ասորեստան, ինչու, որտեւ գիր չեն ունեցել։ Եթե մենք պատկերացնենք մի այսպիսի իրավիճակ, համակարգ քիչ չկա եւ այս ամբողջ համացանցը ուղղակի ավերվել է ինչ որ մի կլիմայական ֆորս մաժորային իրավիճակ է, ինչ ունենք մենք այս ընթացքի համար, որ հաջորդ սերունդը կարողանա տեսնել այդ մատյաններում ինչ գրանցումներ են արվել, ինչ գնահատականներ են տրվել, ինչ թեմաներ են անցել, այդ երեխան ինչ վկայական է ստացել, դիմորդը ինչ ատեստատ է ստացել, չի կարելի, թող լինի նաև թվայնացված, բայց չի կարելի թղթագրային մատանները, վկայականները վերացնել, դրանք կրթության տարեգրություններ են, դրանք կրթության վկայագրեր են, չի կարելի, դրանք պետք է մնան պատմության մեջ եւ դա պետք է արվի այսպես թե այնպես, ցանկացած մանկավարժ եւս վերացնի, այո, ցանկացած մանկավարժ մինչև տուն հասնի եւ իր համակարգչում գնահատականներ տնի, ինքը իր նոթատետրում գրառումներ է անում, գնահատականներ է դնում, որոնք պետք է անցկացնի, այսպես թե այնպես կրկնակի աշխատանքի կատարում, ինչու վերացնել մատյանները, չէ՞ որ դրանք պահպանման ժամկետներ ունեն 5 տարի, 50 տարի եւ դրանք տարեգրություն են, նորից եմ ասում, դրանք այն տարեգրություններն, որ ազգը պետք է ունենա, պետք է հետ շրջվի, նայի, տեսնի, այ այս թեման անցնում ենք, գուցե 10 տարի հետո իսկապես պետք է վերանայել այդ թեման, նորից անցնել,
Այս գնահատականները դրվում էին, այսպես երեխաներին դասավանդում էին։ Չէ՞ որ պատմությունը այդ այն հետքերն են, որով մենք անցել ենք։ Իսկ բացի մատյանները, այլ որոնք են մեր բացերը կրթության մեջ։ Սա մեկ խնդիր, որ ես իսկապես գտնում եմ, որ թվային մատյանները, լրացնելու մատյանները, գրագրություններ անելու մատյանները, փաստաթղթային մատյանները պետք է լինեն։ Հաջորդ հարցը, որ ինձ համար գոնե իմ կայքում, ես ունեմ նաև ինձ համար խումբ, բավականին մեծ խումբ, բավականին երկար քննարկումների առարկա է դարձել, թեմա է դարձել, դա գնահատման համակարգն է։ Ըստ նոր չափորոշիչների մտցվել է ինչ-որ բնորոշող, ձևավորող գնահատման համակարգ։ Ինչ է սա իրենից ներկայացնում, ունի մի քանի բաղկացուցիչ և երեխային բնորոշում է այս աշխատանքը, այն աշխատանքը, այն աշխատանքը և վերջում ինչ-որ բնութագրական գնահատական է տրվում։ Վերջերս իմ աշակերտներից մեկը, սենց ուրախությամբ պատմում է, ասում է, Մարտին եմ նա, գիտեք ինձ մաթեմատիկայի մրցույթի են կանչում, ասում եմ, լավ, ինչ լավ է, ես ողջունում եմ, քեզ շնորհավորում եմ, ասում է, գիտեք ինչու, ասում եմ, հա, ինչու ասա, Սերժ ջան, ասում եմ, 760 աստղիկ ունեմ։ Որ դասարանում? 4-րդ դասարանում, ու ես երկար մտածում եմ, երեխան 760 աստղիկ ունի և ինձ ասում է, գիտեք, ես 20-ն էլ վաստակեմ, 780-ը ամենալավագույն արդյունքն է և ինձ կուղարկեն այդ մրցույթին։ Հիմա ուզում եմ հասկանալ, դուք վերացրել եք թվային գնահատականը, իսկ ինչ է ձեր կարծիքով 760 աստղիկը կամ 10-ած սմայլիկը, ինչ են դրանք, արդյոք գնահատական չեն։ Գնահատման ինչ-որ մի միջոց է։ Լավ, մենք հեծանիվ ենք հայտնաբերելու, հեծանիվը վաղուց հայտնաբերված է, դուք վերացնում եք գնահատական կոչվածը, որը կարող է լինել 8, 5, 6, 7, հիմա նրա 760 աստղիկը կարող է համապատասխանել 8 գնահատականին, ինչն է փոխվել, ոնց կարելի է երեխային զրկել գնահատված լինելու իրավունքից, դուք կաշխատեք, եթե ամիսներով աշխատավարձ չստանաք, իհարկե ոչ։ Գնահատականը երեխայի աշխատավարձն է, գնահատականը ոչ միայն խթանող միջոց է, գնահատականը ոչ միայն վերահսկող միջոց է, գնահատականը թվային գնահատականի մասին եմ ասում, միավորային գնահատականի, ձևավորող միջոց է, երեխան մրցակցում է ինքը իր հետ, երեխան մրցակցում է ընկերոջ հետ, երեխան առողջ մրցակցություն կա, երեխան տեսնում է իրաճը նախկինի համեմատությամբ, այսինքն ես ստացա նախկինում 5, այսօր ստացա 6, վաղակ ստանամ 7, իսկ ինչ են տալիս այս սմայլիկները, նույն գնահատական, ինչ տարբերություն, ինչն է փոխվել, ինչու եք վերացնում, ձգտումն են վերացնում, այո, որովհետև տեսեք, ստեղծվել է այնպիսի մի իրավիճակ, որ տարական շեմը, այսինքն հաղթահարելի շեմը 4-ը կարող են ստանալ բոլորը, անգամ չստացողները փոխադրվում են, իսկ վերին շեմը 8-9-10 լավագույն շեմը շատ դժվար են ուսուցիչները դնում, նշանակում, այսինքն ստացվում է, որ աշակերտը հիմնականում ակնկալում է միջին գնահատականների, իսկ սա նշանակում է վաղամյուսօրը, մենք ունենում ենք մոխրագույն միջին գիտելիքներ, կրող անհատներ, այսինքն միջին խավ, մենք սովորեցնում ենք երեխային ծուլության, մենք սովորեցնում ենք անտարբերության, մենք սովորեցնում ենք չգնահատել ոչ քեզ, ոչ ընկերոջդ, մենք սովորեցնում ենք կոլեկտիվիզմի զգացում չունենալ, այսինքն ետ մնացողներին չօգնել, և նաև ունենք մի շատ ավելի խնդրահարույց բա, երբ երեխան, որը բացարձակապես չի ուզում սովորել և համոզված է, որ ինքը պետք է փոխադրվի, դպրոց է գալիս ինչի համար, այդ ժամը ոչնչացնելու, մանկավարժին բարկացնելու, մանկավարժի բոլոր հնարավորությունները զրոյացնելու, այդ ժամին մյուսների կրթական իրավունքը ոտնահարելու և պարզապես դասը տապալելու համար։ Շատ հետաքրքիր զրույց էր, Տիկին Արմինե, խնդրում եմ ձեր տեսլականը, ձեր մոտեցումները, ինչի մասին չհասցրեցինք խոսել, խնդրում եմ ձեր խոսքը մեր ունկնդիրներին։ Ես նաև կնշեի տնորենների ընտրության կարգի անկատար կարգի մասին, կնշեի նաև մանկավարժների թափուրտեղի ընտրության
անկատար կարգի մասին, վերջինում ասեմ, մանկավարժների պակաս ունենք դպրոցներում, բայց այնպիսի կարգ են ստեղծել, որ եթե կան մի քանի հավակնորդներ, որոնք անցնում են թեստային և հարցազրույցային փուլերը, և վերջում հավակում են հավասար միավորներ, այնուամենայնիվ ընտրությունը կատարում է տնօրենը։ Հասկանում եք, սա նշանակում է տնօրենը կընտրվի այն թեկնածուն, որին հավակնում է տնօրենը, որը տնօրենի համար ավելի նախընտրելի։ Այսինքն մարդը, որը ասենք ինձ նման 35 տարվա ստաժ ունի, կարող է ավելին ասել, քան սկսնակ ինչ-որ մանկավարժ, Քավլիցի, ես դեմ չեմ սկսնակների դպրոց մտնելուն, որտեղ նրանք պետք է մտնեն և ստանան մեծերից այդ փորձը, սերնդափողությունը անհրաժեշտ գործընթաց է, բայց եթե տնօրենն է դա ընտրելու, ներեցեք, իսկ իմաստը ո՞րն է, ինչի համար է այդ մրցույթը։ Տնօրենների ընտրության մասին ասեմ, ոչ մի թեկնածու հավակնորդ, հավաստագրված հավակնորդ չի կարող ակնկալել, որ կարող է տնօրեն դառնալ այն դպրոցում, որտեղ ինքը չի աշխատել։ Դպրոցի կոլեկտիվը նրան չի ցանկանում, դպրոցի գործող տնօրենը, անգամ եթե հավաստագրված չի, ինքը ունի իր կառավարման խորհուրդը, ձևավորել է իր պահանջներին համապատասխան, շատ հաճախ նույնիսկ մանկավարժական կոլեկտիվը չի իմանում, թե ովքեր են ընտրվել, որովհետև արձանագրությունները կազմում են կարգին համապատասխան, բայց շատ հաճախ նույնիսկ վերընտրությունները և ընտրությունները տնօրենը պարզապես իր կամքով, իր ցանկությամբ կատարում է ներքին համաձայնությամբ։ Տնօրենը ի վերջո դպրոցի 4 ձայնը և դրսից նշանակված 5 ձայնի դեպքում սովորաբար հաղթում է 5 ձայնը, որը ըստ էության պատկանում է կարգության վարչությանը, պատկանում է ԿԳՄՍ նախարարությանը և 5-4 հարաբերակցությամբ այնուամենայնիվ հաղթում է 5 ձայնը։ Իսկ սա նշանակում է, ընտրվում է այն թեկնածուն, որին ցանկանում է նախարարությունը կամ կրթության վարչությունը։ Այսինքն, եթե ցանկանում է և ընտրվում է, ուրեմն սրա անունը ընտրություն չէ հարգելի, սրա անունը նշանակել է։ Եկեք լինենք ազնիվ, այդ դեպքում ներմուծենք մոդել, որը գործում է նաև դատավորների համար, այսինքն պիտանելիության ցուցակներ կան դատավորների, եկեք տնօրենների, հավաստագրված տնօրենների համար պիտանելության ցուցակներ ունենանք և հանեք այս ֆարսը դպրոցից, որովհետև այս ֆարսը դպրոցում մի ահավոր դաժան մտնոլորտ է ստեղծում, լարվածություն, մանկավարժները մեկը մյուսից նեղանում են, տնօրենը ստեղծում է իր մաֆիան, անհանդուրժողական մտնոլորտ է ստեղծվում, չգիտեմ, մեկը մեկին վիրավորում է, ես այն մեկին եմ ուզում, նա ինձ խոստացել է այսպիսի մի բան, այն մեկը կդառնա ուսմասվար, ես նրան եմ ձայն տալու, և այս, բացի այդ, մենք չենք սովորել ծրագիր ընտրել, հասկանում եք Սոնա ջան, մենք այնուամենայնիվ մարդ ենք ընտրում, անձ ենք ընտրում, որը շատ սխալ է։ Ես մի քանի դպրոցում իմ զարգացման ծրագրերով հանդես եմ եկել, փորձել եմ նաև անցնել, ես հասկացել եմ, որ ոչ մեկին չի հետաքրքրում քո գրած ծրագիրը, իրենք անձ են ընտրում։ Մինչդեռ այդ զարգացման ծրագրի մեջ կարող են լինել գաղափարներ, որոնք այդպես էլ կսառեն, որոնք այդպես էլ կմնան, որոնք կարող էին բավականին մեծ արդյունավետություն ունենալ, վերջո մեծ հաշվով կրթության համար ծառայել, կրթության ոլորտի համար ծառայել։ Այսինքն այս ընտրական համակարգն էլ շատ բացեր ունի, որը իրավական տեսակետից պետք է անպայման վերանայվի։ Ես կարծում եմ, որ այս ֆարսը պետք է վերացվի դպրոցից։ Շնորհակալություն շատ բովանդակալից և անհրաժեշտ ծրույցի համար, ձեր թույլտվությամբ կցանկանամ, որ հետագայում ևս շարունակենք թեմային անդրադառնալ, որովհետև կարևոր թեմա է և ծավալում։ Շնորհակալություն, ես եմ շնորհակալ։ Եվ վերջում հիշենք, որ Գարեգին Նշտեհն ասում է. դատապարտելի է ամեն մի դպրոց եկեղեցի կուսակցություն, որը արիադավան է և արի չէ դարձնում մարդը որպես անհատ և հավաքականություն։ Կհանդիպենք հաջորդիվ։